Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հովապետական այցը Միացյալ Նահանգների արևմտյան թեմ նշանավորվեց Բրբանկի առաջնորդանի Սուրբ Խևոնդաս նորակառուց եկեղեցու Օծման արարողությամբ։ 3 տարի առաջ վեհապար հայրապետի նախորդ այցելության շրջանակում տեղի էր ունեցել եկեղեցու հիմնարկեքի արարողությունը։ Սեպտեմբերի 11-ին նորակառուց եկեղեցու սրահում թեմի հոգևոր հայրերին և ժողովրդին էին միացել քաղաքի պաշտոնյաները, սենատորները, տարբեր կրոնի ներկայացուցիչներն և հյուրերը։ Կարևորելով եկեղեցու դերը սփյուռքում, վեհապարը նշեց, որ եկեղեցին կնպաստի հավատի զորացմանն ու հայրենասիրության դաստիարակմանը։ Սփյուռքում պարզապես ևս մեկ պատվավոր և կարևոր առաքելություն է վերապահված եկեղեցուն։ Դա ազգապահպանության նվիրական գործի կազմակերպումը, որպեսզի մեր զավակներ հայրենիքից հեռու կարողանան ապրել որպես հայեր, ազգի զավակներ, հայորդիներ։ Եկեղեցին կծառայի հարավային Կալիֆոռնիայում բնակվող 500,000 հայերին, և ինչպես ամենայն հայոց կաթողիկոսն է հավաստում, համերաշխության և խաղաղության ուղենիշ կհանդիսանա։ Հայ առաքելական եկեղեցու Կիլիկիո և Էջմիածնական թեմերի բևեռվածության խնդիրը, սակայն, մնում է չլուծված։ Մեր պատմության մեջ ցավալի այդ երևույթը դրսևորվեց, որը որ պարակտում բերեց եկեղեցական կյանքից ներս։ Պատճառները, որոնք որ տեղի տվեցին նման դրսևորման եկեղեցական կյանքից ներս, այսօր վերացած են, այսօր գոյություն չունեն։ Եվ մենք ջանք և աշխատանքի գործ ենք դնում ամենայն, որպեսի միասին մեծի տանենք Կիլիկիո կաթողիկոսի հետ, Արամ առաջին կաթողիկոսի հետ, կարողանանք հաղթահարել այդ դժվարությունները, հարթել մեր ուղին եկեղեցական կյանքից ներս, վերահաստատել կանոնական վիճակը եկեղեցական կյանքում և առավել արդյունավետ դարձնել, համատեղելով մեր ճիքերը, մեր ջանքերը, մեր աշխատանքները, իշինություն, իզորացում, իպայծառություն մեր Սուրբ եկեղեցու և մեր ազգի ու մեր հայրենիքի։ Եկեղեցու ճարտարապետն է Կարեն Խոդիկյանը, նախագիծը պատրաստված է հայկական ճարտարապետության ավանդույթների համաձայն և զարմանալիորեն բերում է հայաստանյան եկեղեցիների շունչը, հատկապես որ քայերը տեղափոխված են Հայաստանից։ Խորհրդանշորեն Ղևոնդաս եկեղեցու օծումը տեղի ունեցավ սեպտեմբերի 11-ին, Միացյալ Նահանգներում իրականացրած ահաբեկչության օրը, և այդ օրվա զոհերի հիշատակին է նվիրված խաչքարը։ Մինչ Ղևոնդաս եկեղեցու օծումը, նույն օրը առավոտյան հայոց կաթողիկոսի ձեռամբ տեղի ունեցավ Իրանահայ Միության կենտրոնի նորակառուց շենքի օծումը։ Գլենդելի քաղաքապետարանի ներկայացուցիչների, Իրանահայ Միության անդամների և հյուրերի ներկայությամբ կաթողիկոսը իր հայրապետական խոսքն ուղղեց բոլորին, գործի հաջողություն և ազգասիրություն մաղթելով։ Հյուրընկալ Միացյալ Նահանգներում նույնպես Իրանահայությունը իր համախմբվածության շնորհիվ կարողանա պահպանել ավանդույթները, հավատացած էր կաթողիկոսը։ Այս այցելության նպատակով Էջմիածնից բերված մանրաքանդակը կտեղադրվի Միության պատին։ Պաշտոնական հատվածից հետո Գարեգին II կաթողիկոսը շրջեց նորակառուց շենքում։ Միջոցառմանը մասնակցում էր մաեստրո Միքայել Լավետիսյանի գլխավորած Իրանահայ Միության երգչախումբը։ Անիտ Հատևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։